ին մամուլի խոսնակ Անուշ Կարությունյանն է և Արմենիության նախագահ Հրաշ Թադևոսյանը։ Այստեղ հավաքվել ենք, որպեսզի ամփոփենք մինչ օրս կատարած գործողությունները նայիրիցների և նրանք կպատմեն նաև հետագա քայլերի մասին, հաստատապես երևի թե դա կլինի արդեն աշխատավարձերի մշտական մարմնի գործողությունները։ Խոսքը տանք Անուշ Հարությունյան, ներկայացրեք ինչ է կարել մինչ օրս, ինչ արդյունքներ է արձանագրել դրական և ինչեր կան վերջերս շրջված այս պայմաններում։ Եթե հիշում եք, մեր բոլոր նավի հանդիպումների ժամանակ մենք մտահոգ էինք պրոբլեմներով լեցում, հիմա ես ուզրաչի ժողտում եմ։ Լայնը հաղթանակ։ Շատակում է, որ մեր պայքարը սակվել է հաղթանակով։ Երեք բոլոր 2000 մոտ 2400 նայիրիցների աշխատավարձի պարտքը ամբողջությամբ խախտվել է, ինչի համար ես շնորհավորում եմ նայիրիցներին և ձեզ նույնպես, որովհետև ու լրագրողները ըստ այս ամբողջ ընթացքում 7 ամիսների ընթացքում մեզ հետ եք եղել, փորձում եք եղել, մեզ հետ պայքարել եք, լուսաբանել եք, ինչի համար ոչ միայն շնորհավորում եմ, այլև շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորին։ Ես մի քիչ ուզում եմ ավելի հեռվից գալ 2001 թվականից մինչև օրս նայիրիցի ճակատագիրը 3-4 տարի մեկ կրկնում է։ Ես արդեն 37-38 տարի նայիրիցում աշխատում եմ, որից 15 տարի վերջին հանրության նախագահ եմ։ Միշտ նայիրիցը տվել են որոշ կազմակերպությունների կառավարման եւ այլն, բայց վերջի 6 տարին արդեն Ագնետոնները 90% տվել էին մի կազմակերպության, 2 տարի կասես թե նորմալ աշխատացրեց, գործանը դրանից հետո արդեն բոլորը տեղակետիչ կատարել։ Այս աշխատավարձի պահով, որ մենք ուրախ ենք հաջող, բոլորը ստացան աշխատավարձը, բարձը, դա մեր նայիրիցիների համախմբվածության, չգիտեմ համառության, ինչու՞ չէ, նաև Արելի ասել երկրի իշխանության ղեկավարների բարեկամքի դրսևորում է շուտով, բոլորդ էլ գիտեք, միգուցե նաև նայիրիցիները խոսքերը լսելուց ասեն շնորհակալություն հայտնենք ղեկավարներին, որ մեր աշխատավարձը աշխատանքը տվեցին, բայց նայելով մեր շփոթերը, ես ինքս մի քանի շրջանակություններ գիտեմ, մի քանի տասնյակ ծանոթ ընկերներ ունեմ, որոնք տարիների ընթացքում գործարանները լուծարվել են կամ բաժնետերերը փակել են գործարանները մինչև օրս աշխատավարձի պարտքի մարում չի ստացել։ Մի փաստ արձանագրել եմ հենց նայիրիցի անունով, երբ որ նայիրիցը 2001 թվականին բաժանեցին 3 մասի, նայիրից 1, նայիրից 2, նայիրից ԲԲ, նայիրից ԲԲ-ն որտեղ մնաց 600 աշխատող, 2005 թվականից եթե չեմ սխալվում լուծարվել է, և մինչև օրս ես ունեմ նայիրիցներ աշխատող նախկին նայիրից ԲԲ-ում, որով մինչև այսօր աշխատավարձի պարտքի գումարը չեն ստացել, այսինքն մարդիկ 10-15 տարի դեռ աշխատավարձի պարտքի գումարներ ունեն։ Արմավյան, մյուս, բոլորս ինձանից լավ գիտեք։ Ես այնքանով եմ ուրախ, որ հանրապետության ղեկավարությունը քաջություն ունեցավ մեր պրոբլեմը վերցնելու իրենց վրա։ Կարող էին ձգել։ Միգուցե նայիրիցիների համար այս պրոցեսը երկար տևեց 7-8 ամիս, բայց եթե մի քիչ նայում ես ընդհանուր գլոբալ հարցին ես մոտենում, ես մի քիչ ավելի շատ ինֆորմացված եմ։ Մեր հարցը միայն Հայաստանի ղեկավարների հետ կապված չէ, կապված է դրսի հետ։ Այդ միշտ պետական բանկեր կան, որ մենք ասում ենք, դա ճիշտ է, գրասենյակը Մոսկվայում է գտնվում, դա միայն ռուսներինը չէ, միայն ռուսի հետ չէ բանակցությունն է։ Այս բանկը հիմնադրվել է ապայե երկրներից վերջորպետության կողմից, այսինքն ինչ-որ հարց բանկի հետ համակարգելու, համաձայնվելու, ոչ թե միայն կենտրոնական բան Ռուսաստանի կենտրոնական բանկի հետ պետք է համաձայնվեն, պետք է Ուկրաինայի, Ղազախստանի, Կիրգիզիայի, Բելարուսի, այդ թվում նաև Հայաստանի կենտրոնական բան, որոնք հիմնադիրներ են։ Մի խոսքով ուզում եմ ասել, որ աշխատատար, ժամանակատար պրոցես է, եթե հիշում եք մենք, երբ որ դեկտեմբեր ամսից ոտքի կանգնեցինք, ապա 2-3 ամսում միշտ մենք կառավարությունից պահանջում էինք, որ մեզ տվեք ժամանակացույց, գոնե մինչև հոկտեմբեր
Ինչու՞ չէ, նաև մեր հոգու խորքում ասում ենք, որ մինչև տարվա վերջ միաժամանակ Վարդը 12 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք դրամ։ Ձեզ վճարեցին հասնում միայն մաքուր աշխատավարձ։ Մաքուր աշխատավարձ եմ Անուշ, ուզում եմ ձեր էքսպերտիզայում, որ պայքարի շարունակի դինայի վերագործման մասին ասել, հիմա որոշակի շունչ առնել նույնիսկ բնակարան ինչ պիտի է լինի։ Այո, կա աշխատելու, աշխատատեղի։ Եվ ներողություն, որպես լրացում համաշխարհային բանկի ալուպ կանդրադառնալ։ Ամեն ինչի կարողացում, ամեն ինչի կարողացում։ Տեսեք ինչ է խնդիրը։ Նայեցիները այսօր այո աշխատավարձ ստացան, ակնհայտ է որ մարդիկ մեծ պարտքեր ունեն, եւ այդ աշխատավարձը կհերիքի կամ գուցե տակոյի փոքր մնա, բայց դա միայն պարտքեր հակերու համար է, մարդիկ մի քանի տարիներ շարունակ ունեցել են այդ խնդիրը 2-3 ամիսը մեկ աշխատավարձ ստանալու եւ ակնհայտ է որ մեծ խնդիրներ ունեն։ Այսինքն վաղը այդ մասնագետները որտեղ պետք է աշխատեն։ Քիմիական գործարանի մասնագետը այդտեղ աշխատել չի կարող։ Օրերս մենք Facebook-ում մի աղջիկ երիտասարդ ինչպիսի արտահայտություն արել, թե Անուշը ոչ է անում արտագաղթելու, որովհետև ասում է, թե այ հիմա մարդիկ իրենց փողերը կստանան եւ արտագաղթեն երկրից։ Այո, ես այդպիսի բան ասել եմ եւ նորից պնդելու եմ, որ ասել եմ, որովհետև քիմիական ոլորտի մասնագետին, եթե Հայաստանում աշխատանք չեն առաջարկում, այդ մասնագետը արդեն 45, 50, 55, 60 տարեկան մարդը չի կարող գնալ եւ Հայաստանում առաջարկող սպասարկման ոլորտներում աշխատել։ Նա պիտի աշխատի այն ոլորտում, որի մասնագետն է ինքը, որտեղ ինքը մասնագիտացել է, եւ ես ես վստահեցնում եմ, դրսում իրենց շատ մեծ աշխատավարձեր են կոստանում դրանց համար։ Եվ մարդը այս գայթակղությանը դիմանալ ի վերջո չի կարող, երբ որ իր աշխատատեղը չկա։ Երբ այդ մարդը 50 տարի աշխատել է մի գործարանում, որտեղ իրենց ցածր են վարձատրել, բայց նա մնացել է հայրենիքում, նա պայքարել է, որովհետև իմացել է, որ ինքը ինչ-որ արժեք ունի այնտեղ, թեկուզ եւ շատ ցածր։ Երբ որ իրեն այդ արժեքից են զրկում, երբ որ աշխատատեղը փակվել է եւ նա այլևս ոչինչ չունի անելու, կներեք, բայց այո, այդպես է մարդը կարող է նաեւ արտագաղթել։ Ինչ վերաբերում է վերագործարկմանը։ Դուք գիտեք, ի սկզբանե, երբ որ մեր պայքարը սկսվեց, երբ որ մենք սկսեցինք բողոքի ակցիաները, այն ուղղված էր ոչ միայն աշխատավարձի վճարմանը, դեռ մինչև ժողովրդին գործարանից ազատելը աշխատանքից, նախ եւ առաջ վերվում էր գործարանը վերագործարկելու խնդիրը, հետո նոր աշխատավարձերը վճարելու։ Միշտ այդպես է եղել, միշտ, որովհետեւ մենք հասկանում ենք վերագործարկումը նշանակում է աշխատավարձի վճարում։ Մեր կառավարությունը գնաց այլ ուղիով, որոշեցին, որ եւ սկզբից վճարել, սկզբից ազատել մարդկանց աշխատանքից, հետո երբ հնարավորություն լինի վճարել, այն էլ ես հասկանում եմ եւ պնդում եմ, որ եթե չլիներ մեր պայքարը, այդ վճարելներ չէր լինի, առաջ երթին մարդկանց ազատել աշխատանքից։ Ճիշտն ասած այդ ազատելները են ճիշտ համարում, որտեղ կանգնած գործարանում 2000-3000 հոգի պահելը անիմաստ էր, բայց ազատել մարդուն աշխատանքից առանց վճարելու աշխատավարձը խոստովանի կոպիտ խախտում էր գործող օրենքների եւ սահմանադրության։ Եվ ի վերջո այն երեկվա դրությամբ մենք եկեք հասել ենք երկուսի մի հանգրվանի, երբ աշխատավարձը վճարված է, ազատվելուց հետո առաջնային դարձավ աշխատավարձի ստանալու խնդիրը, հետո նոր աշխատանք վերագործարկելու խնդիրը, այն երեք, որովհետև արդեն խնդիրը լուծված է աշխատավարձի, մենք մեր պայքարը չենք դադարեցնելու, շարունակելու ենք անպայման վերագործարկման պահանջով եւ կառավարության գործելավոճից կախված մեր գործելավոճն կպայմանավորվի, այսինքն, եթե կառավարությունը շարունակի հիմք ընդունել համաշխարհային բանկի աուդիտը վերջին եւ հայտարարել, որ նայրինը պիտի զուծարվի, պիտի փակվի, որ այն աշխատեցնելը տնտեսապես անիմաստ է, ես վստահեցնում եմ, մեր բողոքի ակցիաները շատ ավելի բուրըն դիմիկ կարող են դրել։ Իսկ եթե կառավարությունը ինչպես վերջին անգամ հայտարարեց նախարարը հայտարարի, որ աշխատեցնելը նայրինի շատ ավելի ձեռնտու է, որովհետև այն փակելալու գումար է պահանջում եւ կփորձի իրականում գտնել ներդրողներ, եթե ներդրողները չի կարողանա գտնել դրսում, ուրեմն կփորձի պայմանավորվել ներսի պոտենցիալի հետ, իսկ ներսում այդ պոտենցիալը կա միայն վերջերս հայտարարվող գործարք արվեց, եւ Յուքոմը հայտարարեց, որ պիտի գնի օրաժը, այդ գնման պրոցեսը հսկայական մեծ գումար է ենթադրում, պտտվում են տարբեր թվեր, ես չեմ ուզում դրանք հրապարակել,
եթե ներսում կա այդ պոտենցիալ, որ այդպիսի գումար կարելի է ներդնել օրանժ դնելու համար, որ տնտեսություն վերականգնելու, առավելս նայրիտի նման համակարգաստեղծ կառույցը վերականգնելու համար եւ երկրի տնտեսությունը վերականգնելու համար ներքին պոտենցիալը պետք է օգտագործվի կարծում։ Ինչ վերաբերում է աուդիտին, կրկին անգամ պիտի այդ աուդիտին անդրադառնամ, վերջին աուդիտը հայտարարում էր, որ նայրիտը պետք է սնանկացնել եւ նկարագրում իր աուդիտի արդյունքը նկարագրությունը թե ինչպես պիտի սնանկացնել նայրիտը, կարծես թե մենք չունենք սնանկացման մասին օրենք, մեր պետությունը չի պատկերացնում սնանկացման գործընթացը ինչպես է տեղ ունենում, համաշխարհային բանկի ներկայացուցիչը եկել է նկարագրելու։ Այնինչ համաշխարհային բանկի ներկայացուցիչը դիմել էր այդպիսի մի կազմակերպություն աուդիտը անցկացնելու համար, Jacobs կազմակերպությանը, որը նայրիտում արդեն 2 աուդիտ անցկացրել է եւ 2 աուդիտների արդյունքներն են եղել են դրական։ Այսինքն, որ նայրիտը ունի պոտենցիալ աշխատելու, իր ամենամեծ պոտենցիալը իր աշխատակազմն է, իր մասնագետներն են, սարքավորումների մեծ մասը ի վիճակի է այս պահին աշխատելու եւ արտադրանք տալու եւ այդ սարքավորումները ես վստահեցնում այնպիսի մանրամասնությամբ են ստուգվել։ Նույնիսկ իրենց մասնագետները մտնում են խորհրդաշարերի մեջ հասկանալու համար թե դրանց կողմնակի աստիճանը որքան է։ Դերևս ի վիճակի են աշխատելու։ Բնականաբար ներդրումներ անհրաժեշտ են։ Մեր մասնագետները ներկայացրել են առնվազն 3 ծրագիր տարբեր զորություններով աշխատեցնելու համար եւ ամենաքան ծրագիրը $97 միլիոն արժե, ոչ թե 350 400 միլիոններ, որոնք նկարագրում են աուդիտները։ Միջպետական բանկը երբ հանձնում է իր իրավունքները կառավարությանը, չգիտեմ, մասնագետի իմանալը, ոչ սա նշանակում է, որ պարտքը ներված է եւ ինչքան է հիմա կազմում այդ պարտքը իրականացնելու համար է, թե նաեւ սահական պարտքը։ Եթե կարելի է պատասխանել, պաշտոնապես չի հայտարարված, ասենք միջպետական բանկի հետ պարտքը մարվել է, ասենք նվեր են տվել Հայաստանի կառավարությանը, դուրս են գրել բանկից այդ գումարները, բայց մի բան պարզ է, հայտարարվել է, որ մեր ունեցվածքը, որը գրավադրված է միջպետական բանկում եւ մեր բաժնի տոմսերը հետ է վերադարձել Հայաստանի Հանրապետությանը, կառավարությանը, այսինքն պետք է հետեւություն անել, որ եթե առաջ նայրին գործարին մոտեցողները քիչ էին օպերատորները, այսինքն ովքեր ուզում են աշխատացնել, մարդիկ լսում էին 300-400 միլիոն դոլարի պարտք, վախենում էին, չէին գալի։ Մարդիկ ասում էին, պետք է $100 տնելու, $100 մենք ներդնենք նայրիտը աշխատացնենք, թե պարտքեք ու մեկ պարտք ինչքան եք պարտ, դա էլ արդան։ Դա կարելի է նաև վարչապետը երկանի անգամ հանդիպման ժամանակ վարչապետը ինքը ասել է, եթե դրսին ավելի մեծ պարտքը դա միջպետական բանկիներ այդ հարցը լուծվի, ներքին պարտքերը նայրիտը, ասենք նայրիտը պարտքա ջերմովին, գազդարտին, էլեկտրոցանցերին, այդ ներքին պարտքերի գումարը կարելի է որոշակի ժամկետով սառեցնել, այսինքն ներդրողին տալ հնարավորություն, ինչ-որ լգոտաներ տալ, որ մարդիկ կան, օրինակ եմ ասում, 2 տարի հարճմուծեն, աշխատացնեն նայրիտը, նոր սկսեն, ոնց որ նորմալ երկրներում բիզնես են զարգացնում։ Բայց ինչ վախքը կուտակվելին, ոչ նորմալ աշխատանքի արդյունքը չէ։ Ոչ նորմալ կառավարման։ Կառավարման, այո, որ վերցրել են նույնը փեցերի ամբողջ երկրի մեր վիճակում ասում, գալիս են չի կարողանում ասում, վախքը կուտակվում է աշխատանքից հանրեն։ Դե հիմա պետք է այդ դասը խաղել այդ վատ կառավարումից, հիմա ես կարծում եմ, որ եթե ինչ-որ մեկին տան, պետք է հաշվի առնեն վատ կառավարման դասերը, որ ինչ-որ նուանսներ բոլոր ամեն ինչը նայեն, նոր մարդուն ասեն, արվում են ձեզ այս հիմնարդեղնարկությունը։ Պետք է տալ այնպիսի կազմակերպության, որը հեղինակություն ունի, որը աշխարհում փորձված կազմակերպություն է, հենց ասենք մեր նախկին կազմակերպությունը Հայնուղի թոփուտի լիմիտիվ կազմակերպությունը $20,000 հիմնադիր կապիտալ է։ $20,000 Եվ այդ կազմակերպությանը 70 միլիոն վարկ է տալիս։ Դա արդեն խնդիրների տեղիք պիտի տար մեր կառավարությանը, ճիշտ է վատ մենեջմենթը իր տեղն ունի, բայց եթե այդ վատ մենեջմենթը ակնհայտ է եւ կառավարությունը, որը միջամտման հնարավորություններ ունի, չի միջամտում, դու արդեն այսպես սկսում ես մտածել կոռուպցիոն ռիսկերի մասին։ Երբ Վրաչը շեշտեց, որ այս կառավարությունը այնուամենայնիվ իր վրա վերցրեց եւ փորձեց ու լուծեց գոնե աշխատավարձերի մասով խնդիրը, դա արդարացված է այնքանով, որ նույն մարդիկ, ովքեր այսօր կառավարության ղեկավարությունն են ներկայացնում, այդ նույն մարդիկ ազգային ժողովի
ղեկավարություններին ներկայացնում այն ժամանակ եւ Տիգրան Սարգսյանը անում էր այդ ամբողջ գործընթացը Նայիրիդի հետ եւ կարող էին միջամտել միջամտել։ Եվ ես ենթադրում եմ, որ այո, այսօր մեծ խնդիրներ կա Նայիրիդի հետ կապված դատական համակարգի, դատախազությունը դիմելու խնդիրներ կա եւ դա պիտի անի կառավարությունը, որտեղ ինքն է շատ ավելի մանրամասն ծանոթ այդ բոլոր գործարքներին։ Եվ Նայիրիդի քնջուկը մինչև վերջ, եթե չբացահայտվի, դա ռիսկային է, որպեսզի դա կարող է նորից կրկնվել։ Խիստ մեծ ռիսկերի ուզում եմ հասկանալ ինչի ես հիմա խոսեմ նաև այդ մասին։ Դուք գիտեք, մեզ ստիպեցին, ես բառից բուն իմաստով պիտի ասեմ, ստիպեցին, ստորագրել պայմանագրեր Նայիրիդ երկուսի հետ, որ մենք մեր դուժ և տուգանքներ ստանալու իրավունքը փոխանցում ենք Նայիրիդ երկուսի։ Ես սա մի քանի անգամ գնահատել եմ որպես շանտաժ պետության կողմից, եւ ես ենթադրում եմ, որ քանի որ արդեն ավարտվել է սոցիալական խնդիրը մեր համար ներկայացնող զուտ աշխատավարձի ստացումը, մենք նաեւ իրավաբանների հետ լսենք եւ նաեւ այս հարցում կհարադառնամ ամենայն հավանականությամբ նույնպես պիտի մենք դատարան եւ դատախազություն ոչ թե դժուժ տուգանքները վերադարձնելու փաստով, այլ շանտաժ փաստով, որովհետեւ ով է վճարել this։ Ով վճարել է նայից ստիպել։ Միջակայքում չէ։ Անմիջական ստիպում պարզ է որ չի եղել։ Տեսեք, մեզ խոստանում են հուլիսի 15-ից 40 օր առաջ, ով չեմ հիշում բոլորը, որ հուլիսի 15-ին այսպես մեծ ոգևորությամբ նախարարը դուրս է գալիս ժողովրդի մոտ հայտարարում է, որ հուլիսի 15-ի դրությամբ պայմանավորվածություն է ձեռք բերվել Նայիրիդի պարտքը ամբողջությամբ մարելու։ Այդ ոգևորվում ենք, խանում ենք, սպասում կայ 15-ին։ Գալիս է ամսի 1-ը, մենք դիմում ենք, ասում ենք, եթե դուք ամսի 15-ին պիտի մեզ վճարեք, դուք արդեն գործընթաց պիտի սկսեք։ Մեզ ասում են լրեք, ասել ենք 15-ին կտանք, ուրեմն կտանք։ Լավ ասում ենք, ամսի 9-ին նույն անհանգստությունը մեր մեջ, ոչ մի գործընթաց տեղի չի բերում, մենք գործարանից նույնպես ասում են, որ դες ասել են 15-ին կտանք, նստեք ձեր տանը 15-ին դուք ձեր գումարները կստանաք։ Լավ, նստում ենք տանը։ Ամսի 14-ին մեզ հրավիրում են ասելու, որ եթե դուք չհրաժարվեք ձեր դժուժ տուգանքներից, ուրեմն դուք չեք ստանալ ձեր աշխատավարձը նույնպես գնացեք դիմեք դատարան։ Հիմա ես նկարագրում եմ պրոցեսը, մարդիկ կան, որոնք դիմել են դատարան, մինչև այդ, դիմել են դատարան, իրենց դժուժ տուգանքով իրենց գումարները ստանալու։ Այդ մարդիկ դատարանի վճռով եկել են ու նորից ստորագրել են այդ պայմանագիրը, որ հրաժարվում են դժուժ տուգանքից եւ պիտի ստանան միայն աշխատավարձը։ Այսինքն ստացվում է, որ սա իրականում ստիպովաբար արվող գործընթաց է, հաջորդ օրվանից իսկես այդ մասին խոսում եմ, մեզ այնց ոչ ոք չունից են դա ստորագրել։ Սկսեմ նրանից, որ շատ քչերի մտքով է անցել, որ գումարը ստանալուց հետո դիմի դատարան ու դժուժ տուգանք վերցնի, որովհետև միշտ մտածել ենք, որ այդ դժուժ տուգանքների համար դիմելը ևս խնդիր կառաջացնի Նայիրիդի համար։ Եվ քանի որ մենք իրականում ուզում ենք Նայիրիդը վերագործակել, լրացուցիչ պարտք չենք ուզում դիմել նրա վրա, բայց ստիպել մեզ շանտաժով, որ այդ ձեր աշխատավարձը չենք տա, եթե դուք սա չստորագրեք, ես սա համարում եմ ուղղակի թերևս անբարոյականություն եւ այս փաստով, հասկանում եք, ես եթե դիմեմ դատարան, ես դիմելու եմ շանտաժի փաստով նորից դժուժ տուգանքները չփոխանցել։ Արցը գիտեք ինչ ունենք, եթե կարելի է ես ավելացեմ, արցը հետևյալն է, եթե դուր տուգանքով նայես աշխատանքային օրենսգրքով օրական, եթե աշխատավարձը ուշադրում են 15%-ով ու հաշվենք, որ 18 ամիս միջինով 18 ամիսը բազմապատկենք 30 օրով այդ թվերը բազմապատկենք, դա գումարի մոտ 40-50%-ն է։ Այսինքն եթե աշխատավարձի գումարի պարտքի գումարը կազմում է 12 միլիոն դոլար, ուրեմն որպեսզի մեծ տուգանքով օրինական վճարում անենք, երևի պիտի 18-19 միլիոն դոլար ունենայինք։ Քանի որ իրենք այդ գումարը ավելի դժվար է վճարել 18 քան 12-ը, ալարկացեցին, որ ոնց եք մտածում, եթե ուզում եք 12-ը ստանաք, շուտ ստանաք,
խնդիր չկա, եթե ձեր չենք ստիպում, եթե ուզում եք դատարանով ստանաք, դիմեք դատարան դուրս տուգանքով ստացեք, իսկ դատարան դիմելը, դա կձգվեր ամիսների տարիների հարց կլիներ, մարդիկ արդեն հոգնել են, մարդիկ այդ գումարի կարիքը այսօր ունեն, որովհետև շատ բանկերին, տարածատին, բարեկամի կարգեր են վերցրել, հոտացել են ամիսների հակել ու իրքան ձգում են կամ, ու ամիշի ասած ոչ բոլորի մտքով հանց է, որ մենք տոկոսներով ստանանք, որ ժողովուրդը մեր հասանելիքը մայր գումարը տվեք և մնացած է գործ ունենք։ Պարզապես նորից ուզում եմ հիշեցնել, որ նրանք ովքեր դիմել են դատարան, հաշվարկվել են դատարանի որոշումը ձեռքներին, գալիս են, այսօր նրանց ստիպում են պայմանագիր ստորագրել, որ իրենք ուժում հրաժարվում։ Այսինքն իրականում այո խնդիր կա եւ այս հարցով են վերջինը մենք իրավաբանների հետ զրուցել, փորձենք հասկանալ թե ինչ միջոցներ կարող են դիմել եւ վերականգնել արդարությունը։ Ներողություն մի թվային ճիշտ ունեն, ձեզ վիճարել են 18 ամսվա աշխատանք։ Ով ինչքան ուներ։ Ով ինչքան ուներ, այսինքն յուրաքանչյուր մարդու ամբողջ աշխատանքը թափվել է։ Եվ այդ գումարը։ Եվ ինչքան է դուք պայքարել, քանի Ասել, ուրեմն ամբողջ գործընթացը սկսվեց նոյեմբերից, երբ ես հայտարարեցին, որ ամբողջ պարտքը վճարելու են եւ մեծ ոգևորություն ապրեցին, ու 20 օր հետո հայտարարեցին, որ չեն վճարելու ոչ մի կողմել միանգամից հիասթափության մեջ, այդ պահից սկսած մեր պայքարը սկսվել է դեկտեմբերի սկզբից մինչև 7-8 ամիս մենք պայքարել։ Կասեք քանի հոգի ազատված եւ քանի հոգի որ մասնակցել մոտ 1700 հոգի ազատվել է, մոտ 500 հոգի ուզում են աշխատել։ Աշխատել ասածը հարաբերական է, մնացել են գործանի անվտանգությունը պահպանելու եւ ունեցվածքը պահպանելու։ Գործանը արտադրանք չի տալիս, մենք աշխատել որ ասում ենք, հավանաբար արտադրանք են տալիս, արտադրանք չկա, ուղղակի զուտ գործանի պահպանության եւ անվտանգության հարցերով։ Ես էլ եմ ուզում դա հասկանալ, ես հուսել եմ դա ուզում հասկանալ, որովհետև կա պայմանագիր, մենք այդ պայմանագիրը ստորագրել ենք Նայիրիդ եւ Չիսիներից եւ պիտի Նայիրիդ երկուսը 100% պետական ձեռնարկություն է, այն իրավաբանների հետ զրույցը կապված կլինի դրա հետ, որովհետև մենք հասկանանք հայտո ում դեռ Նայիրիդ երկուսի պետության ով է մեզ վճարում, ինչ միջոցներից է, գիտեք, մենք միջև այդ պատերը չգիտենք մեզ ինչ միջոցներից են վճարել, մենք ներկայ կարող ենք ենթադրել, ինչ միջոցներից են վճարում, բայց ենթադրվում է բյուջեից, ենթադրվում է բյուջեից։ Իրականում այդ խնդիրների անընդհատ առաջացել մարդիկ հայտարարում են, թե ինչի պիտի բյուջեից մասնավոր այդպիսի հայտարարություն չի։ Որոտանից ասպատուբանը վճարել, հայտարարություն Ենթադրություններ են, քանի որ որոտանը խնդիրներ առաջացել են, բավականին շատ մարդիկ վրդովված հայտարարել են, որ ինչի պիտի մասնավոր ձեռնարկության գումարը վճարվի բյուջեից, այդ հարցը խնդրում եմ ուղղել կառավարությանը, ուրիշ բացատրի, թե ինչի մասնավոր ձեռնարկության ղեկավարների, մասնավոր ձեռնարկության պետք պրոբլեմները առաջնային կարգով չեն լուծվել, փոշիացած գումարները չեն գտնվել եւ չեն վերադարձել, ստիպված եղել վճարել ինչ-որ տեղից Իսկ դե պայքարի հաջորդումը երբանից է սկսվելու։ Ենթադրում եմ սեպտեմբերի կեսերից, վերջին անգամ ազգային ժողովում հայտարարությամբ ներկայացման Աշխարհային բանկի աուդիտի ներկայացման հանդես է եկել նախարարը, որի ժամանակ հայտարարել է, որ սեպտեմբերի կլինեն ավելի լուրջ, ավելի ծավալուն լսումներ Նայիրիդի հետ կապված, այս լսումների արդյունքը կպայմանավորի մեր գործողությունների սկիզբը, կարծում եմ լսումների հետ մենք կսկսենք Ես նորից կրկնեմ կապված կառավարության հասցեով։ Օրինակ, եթե մենք տեսնենք, որ համաշխարհային հայտարարված Նայիրիդի վաճառքի վերաբերյալ եւ ներդրումներ են կատարվում, ես դրանից հետո իմաստ չեմ դարձել, փողոցի կամբել բացել Նայիրիդի աշխատանքը։ Ապել հայտ է, որ քայլեր Նայիրիդի աշխատանքները պրոցես է սկսվում։ Իսկ եթե տեսնենք, որ անդադ ամեն ինչ ձգվում է, նորից այսպես
տարիներով գործարանը պիտի կանգնի, այս պարոն գործարանը կոնսերվատիվ վիճակում։ Եթե սա պիտի շարունակվի, դրանց ունեցածը որ վերագործարկվի, հնարավորինս նվազում է։ Այդ ժամանակ մենք ավելի արտագործողություն ունենք։ Ես պիտի վերագործարկվելու դեպքում դուք աշխատեցիք աշխատավարձով, դեռ պետք է այս աշխատավարձի հարցը, այս մագիկային ցածր և բարձր անարդարացի ժամանակից ցույց կտա Այդու ժամանակ մանան այս հարցը տալի։ Հիմա գործարանի աշխատավարձերը ինչ են տրամաբանական սահմանների և այդ ենթադրում, որ տրամաբանական սահմանները պահպանեն այնքան, և արդեն ինքը կորոշի իրոք աշխատակիցների աշխատավարձը բարձրացնի։ Մեկ Եթե գործարանը սկսի աշխատալիքների ասյայից մարդիկ համերս է սկսի եկամուտներ այդ շանտաժի բանջի մանրամասը իրոք է այդ բանը բացում ավելի բացատրեմ մեզ պարտադրվել է ստորագրել պայմաններ մեզ պարտադրվել է Չի պարտադրվել, առաջարկվել է։ Հիմա բացատրեմ առաջարկվել է պայմանագիր, որը իր մեջ կրում է պարտադրանք։ Եթե չես ստորագրում պայմանագիրը, դու արդեն 3 ամիս չես ստացել աշխատավարձ, 7 ամիս փողոցներում ես անցկացնում, առաջարկում եմ պայմանագիր, չես ստորագրում, գնա դատարան եւ ստացիր քո դժգուտանքները միասին։ Առաջարկվել է պայմանագիր, որի մեջ կա պարտադրանք, եթե չէ, դու գնում ես դատարան։ Ես գնացել եմ դատարան, ստացել եմ դատարանի որոշումը, իօգուտ ինձ, տուժև տուգանքներով, վերադարձել եմ գործարան, ասում եմ տուժ ու տուգանքով իմ աշխատավարձը, որ ասում եմ ոչ, ստորագրիր իր պայմանագիրը, որ դու հրաժարվում ես տուժ և տուգանքից, նոր ստացիր քո հիմնական աշխատավարձը։ Սա ինչ է։ Դատարանի որոշումը չի կատարվում, ես կարող եմ սա համարել շանտաժ։ Ես համարում շանտաժ։ Դատարանի Այո, որոշումը սոցիալական խնդիրներից ելնելով ենք գնացել ենք այդ պայմանագրի ստորագրման։ Պայմանագիրի լավ դասեկելի Լավ չեք ճանաչում, ուրեմն պետք է չշփոթել, այս դատարանի վճիռը մի տարի առաջ Նայիրիտին են տվել տանը, ոչ թե Նայիրիտ 2-ը։ Այսօր մեզ վճարում է Նայիրիտ 2-ը, այդ պայմանագիրը առաջարկում է Նայիրիտ 2-ը, ոչ թե Նայիրիտ։ Ես ձեզ հիմա մի հատ Ինչ ասես թվում որ դուք այդքան շատ եք սիրում Նայիրիցիներին, նրա չի Չհրաժարվել շատ հասիրում։ Նայիրիտ 2-ն է պայմանագիր առաջարկում։ Մենք Նայիրիտ 2-ի հետ դարապես կապ չենք ունեցել, մենք այդ 10 օր առաջ ենք կապ ունեցել։ Հիմա ինձ ասեք, հանկարծ ինչու հայտնվեց Նայիրիտ 2-ը, չգիտեմ որտեղից, հա, ու ինձ Պայմանագիրը կոչվում է Պարքի զիջման պայմանագիր, ցեսիա, հասկացողություն կա աշխատանը, ցեսիա են անում։ Ինձ առաջարկում են, դու ունես 1 միլիոն դրամ, հրաժարվում ես 100,000-ից, քեզ 900,000 եք տալիս, համաձայն ես ստորագրի, համաձայն չես մի ստորագրի, գնա դատարանով։ Ես հիմա ուզում եմ այդ գողական պրոցեսները, բայց մեր հանցագործ աշխարհում կա այդ պրոցեսը, երբ որ ես չեմ կարողանում ինչ-որ մեկից ստանալ իմ պարտքը, դիմում եմ ավտորիտետին, կամ չգիտեմ կողմից, ասում ստացել նայ ասում եմ կողմից ես ինչ պիտի զիջես։ Այսինքն մենք հիշում ենք, չէ՞, ես երկու ամեն ինչ ոնց հակապարտ։ Ո՞վ 50 պարտքով